հակարժան նախագահություն, հարգելի պատգամավորներ, պատիվ ունեմ այսօր ներկայացնել երկար սպասված օրենքը բարձրագույն կրթության և գիտության ոլորտը կարգավորող։ Կներկայացնեմ հիմնական բնութագիրը և նշանակությունը, հետագայում մասերով կշարժվենք առաջ։ Օրենքի նախագիծն արտացոլում է բարձրագույն կրթության և գիտության միջազգայնացմանն ուղղված ներկամիտումները եվրոպական բարձրագույն կրթության տարածքում և եվրոպական հետազոտական տարածքում ինտեգրումը զարգացնելու բարձրագույն կրթության, գիտության և տնտեսության համակարգված բարձրագույն կրթության գիտության և տնտեսության համակարգված փոխկապակցածության գիտահետազոտական և նորարարական գործունեության ու կրթական համակարգի արդյունավետ փոխգործակցության, բարձրագույն կրթության և գիտության ֆինանսավորման արդյունավետության և գիտական ոլորտում ներդրումների խրախուսման առաջացումը։ Օրինագիծի հիմնական նպատակներն են. Առաջին, բարձրագույն կրթության և գիտության ոլորտում իրավահավասարության ապահովումը և խտրականության բացառումը, թափանցիկության և հրապարակայնության ապահովումը։ Երկրորդ, բուհերի և գիտական կազմակերպությունների ինքնավարության, ակադեմիական և հետազոտությունների ազատության ապահովումը, ակադեմիական շարժունակության նպաստելը։ Երրորդ, հայագիտական հետազոտությունների գերակայությունը։ Չորրորդ, եվրոպական բարձրագույն կրթության տարածքին և եվրոպական հետազոտական տարածքին Հայաստանի Հանրապետության բարձրագույն կրթության և գիտության համակարգի ինտեգրվածության շարունակական ընդլայնումը, ազգային կրթական առաջադեմ ավանդույթների և նվաճումների պահպանման ու զարգացման, ինչպես նաև միջազգային լայն համագործակցության ապահովումը։ Հինգերորդ, գիտական կազմակերպությունների ու բուհերի աստիճանական ինտեգրման համար անհրաժեշտ հիմքերի ստեղծումը, ներկայիս գիտությունների ազգային ակադեմիայի համակարգում գործող և երատեսչական գիտական կազմակերպություններին հնարավորություն տալով ինքնուրույն գործելու, միավորվելու գիտական ցանցերում կամ ընդգրկվելու բուհերի կազմում որպես գիտահետազոտական ինստիտուտներ։ Բարձրագույն կրթության և գիտության ոլորտները կարգավորող գործող օրենքներն ընդունվել են 15-ից 20 տարի առաջ։ Բարձրագույն և հետբուական մասնագիտական կրթության ոլորտը կանոնակարգող կրթության մասին ՀՀ օրենքն ընդունվել է 99 թվականին, գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին օրենքը 2000-ին, իսկ բարձրագույն և հետբուական մասնագիտական կրթության մասին օրենքը 2004 թվականին։ Նշված օրենքների ընդունման պահից ի վեր բարձրագույն կրթության և գիտության համակարգում իրականացվել են կարևոր կառուցվածքային և բովանդակային բարեփոխումներ, պայմանավորված 2005 թվականին Բոլոնիայի գործընթացին միանալու, 2010 թվականին Եվրոպական բարձրագույն կրթական տարածքի մաս կազմելու, 2014 թվականին Եվրոպական հետազոտական տարածքի հորիզոն 2020 ծրագրում ինտեգրվելու, միջազգային կրթական և գիտական լայն համագործակցության մեջ ընդգրկվելու հանգամանքով։ Բարձրագույն և հետբուական մասնագիտական կրթության մասին և գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին ՀՀ օրենքները վերանայելու և բարձրագույն կրթության ու գիտության ոլորտները կարգավորող նոր օրենքներ մշակելու խնդիրն ունի առնվազն 1 տասնյակի պատմություն։ Գործող օրենքների ընդունման պահից ի վեր բարձրագույն կրթության և գիտության համակարգում արդեն իսկ իրականացվել են կարևոր կառուցվածքային և բովանդակային բարեփոխումներ, որոնցից շատերի իրականացման ամբողջականություն ու արդյունավետությունը սահմանափակվում էր համապատասխան օրենսդրական կարգավորումների բացակայությամբ կամ անբավարարությամբ։ Հանրակրթության և գիտության նախարարության նախաձեռնությամբ, ինչպես նաև Համաշխարհային բանկի Եվրոպական Արևելյան Գործընկերության Եվրամիության Արևելյան Գործընկերության ծրագրի և Եվրոպայի խորհրդի հետ համագործակցությամբ իրականացվել են ոլորտում առկա վիճակի վերլուծության ուղղված մի շարք հետազոտություններ, որոնց արդյունքները հստակ մատնանշում էին վերահանված խնդիրների լուծումը և համակարգի միջազգային չափանիշներին համահունչ զարգացումը խոչընդոտող օրենսդրական բացերը։ Այսպես, 2012 թվականին
Հանրապետության հայրենիքի նախարարության պատվերով պատրաստվել է Հայաստանի բարձրագույն կրթության բարեփոխումների առկա վիճակը հեռանկարները Բոլոնիայի գործընթացի համատեքստում, ինչպես նաև 13 թվականին կառավարման խնդիրների լուծումը ՀՀ բարձրագույն կրթության բարեփոխումների կենտրոնում։ Եվ 2015-ին Հայաստանի բարձրագույն կրթության համակարգում բարեվարկության վրա ազդող գործոնների ռիսկի վերլուծություն զեկույցները։ Հետազոտությունները հիմք են հանդիսացել երկու ոլորտները կարգավորող նոր օրենքների մշակման համար, որոնց նախագծերի մասնակցական և հանրային քննարկումները սկիզբ առան 2015 թվականից։ Այդ փուլում զուգահեռաբար շրջանառության մեջ էին բարձրագույն կրթության մասին և գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին առանձին օրինագծերը, որոնք սակայն չէին ապահովում միջազգային միտումներին համապատասխան բարձրագույն կրթության և գիտության ոլորտների ինտեգրումը, բարձրագույն կրթության և գիտության համակարգերի պահպանվող ժամանակավրեպ բաժանվածությունը, մի կողմից ակադեմիական և գերատեսչական, մյուս կողմից բուհական, իրարից խիստ տարանջատված հատվածների, խոչընդոտելով կրթության և գիտահետական գործունեության արդյունավետ համագործակցության մոդելների ձևավորումը, հետազոտահենք կրթական ծրագրերի իրականացումը բուհերում և գիտահետական գործունեության մեջ երիտասարդ որակյալ ներուժի ներգրավումը։ Օրենքի նախագծով նախատեսված տարբեր դրույթների հետ կապված ուսումնասիրվել է նաև մի շարք երկրների՝ Ֆինլանդիա, Գերմանիա, Նորվեգիա, Լիտվա, Ուկրաինա, Էստոնիա, Վրաստան, Ավստրալիա, ԱՄՆ եւ այլն համապատասխան կարգավորող օրենսդրությունները, բացի այդ օրենքի նախագիծը լրացուցիչ քննարկվել է նաև ԵՄ, ԵԽ, ՀԲ համաշխարհային միջազգային եւ տեղական փորձագետների հետ։ Գիտության ոլորտում հստակեցման կարիք ունեն նաև կառավարություն, պետական կառավարման լիազոր մարմին, գիտական կազմակերպություն իրավարարության սահմանները, միջազգային չափանիշներին համապատասխան գիտական կադրերի պատրաստման մեխանիզմները, ինչպես նաև գիտության ոլորտում օտարերկրյան ներդրումների հետ կապված հարաբերությունները և կրթություն, գիտություն, տնտեսության կապի խրախուսման մեխանիզմները։ Օրենքի նախագծի հիմնական նորամուծությունները. առաջին, անցում բարձրագույն կրթության որակավորումների երաստիճան համակարգի, բակալավր, մագիստրոս, դոկտոր։ Ներկայիս համակարգը նախատեսում է երկաստիճան բակալավր մագիստրոս որակավորումների համակարգ։ Ասպիրանտական ծրագիրը համարվում է հետբուական, մինչդեռ Եվրամիության անդամ բոլոր 27 պետություններում այն ներդրված է որպես բարձրագույն կրթության երրորդ աստիճանը, ավարտին շնորվում է դոկտորի որակավորում։ Երկաստիճան համակարգից արդեն հրաժարվել են նաև որոշ հետխորհրդային երկրներ, այդ թվում Վրաստան, Ղազախստան, Էստոնիա, Լատվիա, Լիտվա։ Ռուսաստանի Դաշնությունում, որը նույնպես Եվրոպական բարձրագույն կրթության տարածքի անդամ է, դարձել աստիճանական, անցում է իրականացվում մի աստիճան համակարգի։ 28 առաջատար բուհերի և հետազոտական ինստիտուտների իրավունք է վերապահվել շնորհելու դոկտորի PhD գիտական աստիճան։ Այս բուհերն այժմ ազատ են սահմանելու ընդունելության, խորհուրդների ձևավորման, աստիճանաշնորհման և այլ պահանջները, ավելի ճկուն մոտեցումներ։ Այդ առումով օրենքի նախագիծը նախատեսում է ներկայիս ասպիրանտական ծրագրերի աստիճանական փոփոխություն, դրանք ընդգրկելով բարձրագույն կրթության համակարգում որպես որակավորման երրորդ դոկտորական աստիճան։ Ըստ այդմ, այդ մակարդակում կրթություն կարող է իրականացնել բուհը իր կազմում գործող մասնագիտական համապատասխան հաստատության հենքի վրա կամ իր կազմից դուրս գործող գիտական կազմակերպության հետ համատեղ։ Երկրորդ, բուհերում ուսումնառության կազմակերպման անցում լրիվ կամ մասնակի բեռնվածությամբ։ Ներկայումս ուսումնառությունը բուհերում իրականացվում է առկա կամ հեռակա ուսուցման ձևերով։ Հատկապես վերջինի առկայությունը լրջորեն ազդում է կրթության որակի և ուսումնառության վերջնարդյունքների արժանահավատության վրա։ Օրենքի նախագծով բարձրագույն կրթության հիմնական կրթական ծրագրերը կարող են իրականացվել ուսանողի լրիվ կամ մասնակի բեռնվածությամբ։ Սա հնարավորություն կտա ուսանողներին կարգավորել իրենց ուսումնառության ինտենսիվությունը, բեռնվածությունը, պայմանավորված իրենց ընդունակություններով, զբաղվածության աստիճանով և ֆինանսական հնարավորություններով։ Ուսանողների ավելի լայն մասնակցությունն է ապահովում իրենց կրթական ծրագրերի կարգավորման գործընթացում, ըստ էության լրջորեն խթանելով ուսանողակենտրոն կրթությունը։ Երրորդ, համատեղ կրթական ծրագրերի իրականացման հնարավորություն։
Գործող օրենքով այդպիսի ծրագրերի իրականացման հնարավորությունները կարգավորված չեն։ Մինչդեռ տարբեր, այդ թվում արտերկրի բուհերի հետ համատեղ կրթական ծրագրերի մշակումն ու իրականացումը ակադեմիական և ուսանողական կազմի շարժունության ու բարձրագույն կրթության մեր համակարգի միջազգայնացման, կրթության որակի բարձրացման լրջագույն խթան են։ Օրենքի նախագծով նախատեսում է, որ երկու և ավելի բուհեր կարող են համատեղ մշակել և իրականացնել կրթական ծրագրեր և շնորհել բարձրագույն կրթության որակավորում, որը հարաստվում է մասնակից բուհերի կողմից շնորհված միասնական դիպլոմով կամ մասնակից բուհերից մեկի կամ յուրաքանչյուրի առանձին դիպլոմներով։ Կրթական ծրագրերի հավատարմագրումը։ Ներկայումս հավատարմագրման գործընթացները կարգավորում են կառավարության համապատասխան որոշմամբ համաձայն որի բուհերի ինստիտուցիոնալ հավատարմագրումը պարտադիր է, իսկ ծրագրային հավատարմագրումը ոչ պարտադիր։ Գործող կարգով ինստիտուցիոնալ հավատարմագրման շրջանակներում բուհի ընտրությամբ 3 ծրագիր է ներկայացում գնահատման։ Օրենքի նախագծով բուհերի կրթական ծրագրերը պետք է անցնեն պարտադիր հավատարմագրում։ Հավատարմագրման գործընթացի կազմակերպման առանձնահատկությունները նախագծով վերապահում է կառավարության կողմից հաստատվող հավատարմագրման կարգին։ Օտար լեզուներով կրթական ծրագրերի և առանձին դասընթացների իրականացում 6-րդ բուհերի ընդունելության կազմակերպման նոր սկզբունքների և մեխանիզմների ներդրում այստեղ յուրաքանչյուր տարի 3 կրթական աստիճանով հատկացվում են անվճար և վճարովի տեղեր ըստ բուհերի և մասնագիտությունների կրթական ծրագրերի։ Բակալավրի կրթական մակարդակում ընդունելությունը իրականացվում է միասնական, կենտրոնացված և ներբուհական ընդունելության քննությունների ու միասնական մրցույթի միջոցով։ Հայոց լեզու առարկայի քննությունը պարտադիր է բոլոր մասնագիտությունների ընդունելության համար։ Օրենքի նախագծի կարգավորմամբ կառավարությունը եռամյա ժամանակահատվածի համար հաստատում է ըստ ակադեմիական բնագավառների և կրթական ոլորտների ներառյալ կլինիկական ռեզիդենտուրայի նախատեսվող պետական ուսանողական կրթաթուշակների տոկոսային համամասնությունը հաջորդ 3 ուսումնական տարիների կտրվածքով։ Բուհերի ֆինանսավորում, այստեղ կարևոր մի կետ, անկախ բուհերի կազմակերպաիրավական ձևից և կարգավիճակից, բակալավրի որակավորման աստիճանի ցանկացած կրթական ծրագրով ՀՀ քաղաքացիների համար բուհի ընդունելության հայոց լեզու առարկայի քննությունը պարտադիր է։ Բուհի ֆինանսավորում, ես ուզում եմ ժամանակի մեջ տեղավորվել, ֆինանսավորմանը նոր մոտեցում է դրսևորված և կառավարման մոդելը, ինչը շատ հետաքրքիր է մեր գործընկերներին, ներկայումս գործում է բուհի կառավարման խորհրդի ձևավորման հետևյալ սխեման։ Պրոֆեսորական կազմից ուսանողության ներկայացուցիչներից, ինչպես նաև հիմնադրի լիազորված մարմին ներկայացուցիչներից յուրաքանչյուրից 25% համամասնությամբ։ Խորհրդն ըստ բուհի չափի սովորաբար ունենում է 24 կամ 32 անդամ։ Առաջարկվող կարգավորման կառավարման խորհրդների կազմը սահմանվում է 9 հոգի, որոնցից 4-ին ընտրում է համալսարանի ակադեմիական խորհուրդը դասասական և ուսանողական համակազմից, ինչպես նաև բուհի հետ համագործակցող գործատումներից։ 5-ը նշանակում է լիազոր մարմնի ղեկավարը գիտության, կրթության, մշակույթի և գործարար շրջանակներից։ Առաջարկվել է նաև հանրային բուհի ռեկտորի ընտրության նոր մեխանիզմ։ Հանրային բուհի ռեկտորը ընտրվում է կառավարման խորհրդի կողմից ընտրանքային կարգով։ Ընտրանքային փուլին մասնակցած և փակ գաղտնի քվեարկության արդյունքում մրցույթը հաղթահարած մինչև 3 տեկնացու կարող են խորհրդի որոշումով առաջարկել համապատասխան լիազոր մարմնի ղեկավարի հաստատմանը նշանակված ռեկտորի հետ լիազոր մարմնի ղեկավարը 5 տարի ժամկետով կնքում է սահմանված նմուշի պայմանագիր։ Որոշակի քաղաքական սահմանափակումներ են առաջարկվում բուհի ղեկավար պաշտոնների համար։ Այսպես, բուհում ղեկավար պաշտոն զբաղեցնող անձը չի կարող լինել որևէ քաղաքական մարմնի ղեկավար անդամ։ Ժամանակը սպարվել է։ Առաջարկվող կարգավորմամբ գիտությունների ազգային ակադեմիայի մասին կարճ
Գիտությունների ազգային ակադեմիա, ներկայում գիտությունների ազգային ակադեմիայի կարգավիճակը կարգավորվում է 11 թվականին ընդունված առանձին օրենքով։ Ակադեմիան Հայաստանի Հանրապետության հիմնադրած հատուկ կարգավիճակ ունեցող ինքնակառավարող արդեն ժամանակ։ Կարծում եմ հնարավորություն կլինի հարցերի տեսքով պատասխանել ձեզ հետաքրքրող բոլոր հարցերին, ուղղակի մի քանի վայրկյան ինձ համար եւ ոչ միայն ինձ, կարծում եմ նաեւ ձեզ համար շատ կարեւոր մի բան ամփոփում եմ նաեւ կարեւորագույն նորույթով, որ օրենքում տեղ է գտել նաեւ հոդված Երևանի պետական համալսարանի կարգավիճակի մասին։ Նկատի ունենալով Երևանի պետական համալսարանի որպես Հայաստանի բարձրագույն կրթության եւ մշակույթի բացառիկ նշանակություն ունեցող հաստատության դերը, օրենքի նախագծում առաջարկում ենք, առաջարկվել է եւ ընդունվել է եւ ընդգրկվել է դրույթ, որի համաձայն նրա կարգավիճակի գործունեության եւ ֆինանսավորման առանձնահատկությունները սահմանում է կառավարությունը։ Շնորհակալություն։